Հարգելի հայրենակիցներ, նախ կուզեի ողջունեմ ձեզի, որովհետև մասնավորապես այս օրը կարևոր օր մնե և ամբողջ հայության համար և մասնավորապես Արևմտյան Հայաստանի համար։ Պետք է այստեղ ճիշտ հասկանանք։ Այսօր հունիսի 21-ն է։ Այսօր մենք ուզենք մասնավորապես միանալ, որպեսզի միասին հարգանքի դուրք մատուցենք բարոն Լեոնիդ Ասկալյանին։ Բարոն Լեոնիդ Ասկալյանը, որ դարիներ ի վեր գրվել է, աշխատել է, որպեսզի ստեղծենք ազգային բանակը։ Այս բանակը, որ ազատագրեց ամբողջ Արցախը։ Այս բանակը հիմքի վրա մենք կարողացանք ցույց տալ մեր, ասենք թե այդպես ասած, հարևաներուն, որ հայը ինքը պատրաստ է իրեն ինքնության, իրեն մշակույթը եւ իրեն հայրենիքը պաշտպանելու համար։ Եվ այդպես եղավ, որ հունիսի 21-ը մեկ հատ դիվերսիա խումբը զարնեց մեր հրամանատարը։ Ես կուզեի այսօր միանամ իմ զինյախպայրներուն հետ, իշելու մեր հրամանատարը, բարոն Լեոնիդ Ասկալյանի։ Բարոն Լեոնիդ Ասկալյանն է, որ Գետաշենից հայտարարել է, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Ուղղակի ցեղով նշել է եւ բացատրել է ինչու նույնիսկ Հայաստանը, Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Այս բարերը 2019 հունիսին ես Ստեփանագերտ էի եւ մեկ հոգի եկավ Ստեփանագերտ, մորուք ուներ եւ ինքը պոդիումին բարձրացավ եւ ինքնալ այդ մարդը, այդ անձը, որ ներկայացներ այն ժամանակ, ասենք թե եւ մինչեւ հիմա կներկայացնե Երևանյան ռեժիմը, այդ անձը հայտարարել է, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Ես այդ բավական զարմացա։ Հիմա ինչ կուզեր ասել այդ անձը, ասենք թե ինքը կուզեր շարունակել Լեոնիդ Ասկալյանի առաքելությունը, կամ ինքը վերցել է Լեոնիդ Ասկալյանի խոսքերը եւ իրեն համարել է այդ խոսքերը։ Բայց վերջի վերջո ինչու՞ չէ։ Ինչու թող Լեոնիդ Ասկալյանի հայտարարությունը դարձվի հայկական աշխարհի մեջ եւ հայերը վերցնեն իրենց վրա, իրենց թողը լա այդ խոսքերը, ինչու՞ չէ, որպեսզի ամեն մեկը իմանա իրեն տեղը, որպեսզի ամեն մեկը պատրաստ լա հայրենիք պաշտպանելու։ Ասենք երբ կխոսենք ազգ բանակի մասին, ազգ բանակը պիտի ունենա, չէ, իրենց հիմնավորումները, պիտի ունենա իրենց հատուկ գաղափարախոսությունը, պիտի ունենա հատուկ նույնիսկ իմաստասիրությունը, որպեսզի ազգ բանակը խոր արմատները ունենա մեր ազգի մեջ։ Բայց այդ անձը մենք վերջը տեսանք, որ գրնա այդ անձը փոխել իր խոսքերը, իր խոստումները, ամեն ինչ կրնա փոխել այդ աստիճանով, որ բոլորս հիմա գիտենք, որ այդ անձը
ամեն ինչ ըրավ, որբեսի Արցախը անձնվի Ադրբեջանի։ Ժամանակավորապես անշուշտ, բայց ամեն ինչ կարգավորվեցավ, մինչև որ ինքը նստած իր դունը հայտարարեց, որ Արցախը Ադրբեջանի մաս պետք է կազմի։ Այսինքն մենք հասկացանք, որ այդ ելույթը կամ այդ հայտարարությունը չի բռնում 2019-ի հայտարարության հետ։ Անշուշտ մենք հասկացանք, որ այստեղ խնդիր կա, լուրջ խնդիր կա, շատ լուրջ խնդիր կա, մանավանդ որ ինչպես որ դերյակ եք հիմա, Արցախի հայությունը միշտ ապրել է իրեն դարաշքի վրա, բայց այսօր մենք չունենք, մեր ժողովուրդը վեհանված է, ցեղասպանված է եւ մեր ժողովուրդը չունենք մեր հայրենիքում, այս հայրենիքի մասում, մեր պետության, մեր պետության, ինչու գսեմ պետության, դուք ալ գիտեք, որ Արցախը արհեստականորեն բաժնվեցին մեր Միացյալ Հայաստանի ճանաչված Միացյալ Հայաստանի 1920-ից միան ճանաչված Հայաստանից բաժնվեցին մեկ կողմեն կեմալիստներու կողմեն մասը Արմենիան Հայաստանի մասը մյուս կողմեն սովետներու կողմեն եւ արհեստականորեն մեր Արցախը ազնվեց այն ժամանակ սովետի ժամանակ Սովետ Ադրբեջանի։ Մենք, որպես Արմենիան Հայաստանը, մենք չենք ընդունել այդ քաղաքականություն եւ մենք չենք ամառում, որ այդ քաղաքականությունը իրական հիմքեր ունի։ Չենք ընդունել, չենք ամառ եւ չենք պաշտպանելու այդ դիրքորոշումը մինչեւ հիմա գոյիմա։ Ուրեմն այդ անձը որոշել է նորեն եւ նորեն արդեն մի քանի գնամ ասեմ 8 ամիս առաջ անտես գալ Արմենիան Հայաստանի հարցով։ Ասենք թե իբր թե հավասար դներով հարցը Արմենիան Ադրբեջանի եւ Արմենիան Հայաստանի։ Ասենք մարտիկները գխաղան, չէ, ասենք թե ուրիշներու ապրանքներով, ուրիշներու տարածքներով այդ մարտիկները գխաղան։ Հիմա ես չեմ գիտեր այդքան արժեք ունի իրեն համար Արմենիան Հայաստանը, որ Արմենիան Հայաստանը ինքը ադանձը դրավ ռեալ պոլիտիկի մեջ։ Գրնա պատահել։ Այդ արժեքը ունի։ Իրեն համար ունի, մեզի համար անշուշտ ունի, բայց իրեն համար կարևոր հարց մնե, որ Արմենիան Հայաստանի հարցը ռեալ պոլիտիկի մեջ արդեն լա, որովհետև Ադրբեջանը գործակորձ է Արմենիան Հայաստանի հարցը իրեն կողմեն Արմենիան Հայաստանի Ադրբեջանը ստեղծելու։ Լավ, մենք մտանք այս ռեալ պոլիտիկի մեջ, անշուշտ գիտենք եւ բոլորս գիտենք, ես ալ գիտեմ, որ մեր հասարակությունը Արմենիան Հայաստանի հետ կապված հարցեր կան մեր հասարակության մեջ, որովհետև մեր հասարակությունը այդքան քոլոխները արտուկված է, որ նույնիսկ իրեն համար ոևէ չափով, հասարակության մասին է խոսքը, իրեն համար Արմենիան Հայաստանը փակված խնդիր մնե եւ ինչպես կպատահի, որ Արմենիան Հայաստանի հարցը այսօր ուղղակի ռեալ պոլիտիկի մեջ կյանք ունի։ Մոռանալով, որ Արմենիան Հայաստանը ճանաչված պետություն է, մոռանալով, որ Արմենիան Հայաստանի հայությունը որպես ցեղասպանված բրկված ժողովուրդը իրավունքներ ունի, ինչպես որ Արցախն իրավունքներ ունի, եւ Արմենիան Հայաստանի հայությունը իրավունք ունի վերադառնալ Արմենիան Հայաստան։
Նույնիսկ այդ գետը մասնավորապես ճանաչված է իրավանական տեսանկյունից։ Լավ, հասկացանք սա, բայց օրինակ շատ համայնքները աշխարհի մեջ հրաժարվեցին, չեմ գիտեր ինչու, հրաժարվեցին Արևմտյան Հայաստանի հայության իրավունքներում։ Սուրիայի հայության մասին է խոսքը, Լիբանանյան հայության մասին է խոսքը, Եվրոպայի հայության մասին է խոսքը, մեկ մասը Ամերիկայի հայության մասին է խոսքը, որ իրենց համար Արևմտյան Հայաստանը ինչ է։ Բայց պետք է հասկանանք, որ մենք որպես բնիկ այդ հայրենիքը առանց մեր ուզածով գաբրի մեր մեջ։ Գրնամ հասկանամ, որ այս հայրենիքը Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը, չի ապրի օրինակ այդ Երևանյան ռեժիմի առաջին գլուխի սիրտի մեջ կամ մարմինի մեջ։ Գաբրի իր խելքի մեջ, որովհետև իրեն համար խնդիր մնա այսօր։ Եվ այդ իմաստով Ադանզը գնաց Բոլիսի համայնք անտիբելու, ինքը չգնաց Արևմտյան Հայաստան տեսնելու, ինքը չգնաց մեր խողերը ուսումնասիրելու, նայելու ինչ կա, ինչ ժողովուրդ կա մեր մոտ այսօր, ինչ ժառանգությունը մնաց մեր մոտ այսօր, ինչ կյանք գա այսօր Արևմտյան Հայաստանում, ինքը չգնաց Արևմտյան Հայաստանում, ինքը գնաց Բոլիսում, եւ Բոլիսից Ադանզը խոսում Արևմտյան Հայաստանի մասին, ինքը գնաց Անկարա եւ գերերա, որ բարոն Ռեժիպ Թայիպ Էրդողանին հետ անտիբում ունեցանք Արևմտյան Հայաստանի հարցով եւ դա կրկիր է ինձ համար, ինչու բարոն Էրդողանը այդքան արժեքավորեց այդ անձին, բայց արժեքավորեցավ եւ որպես հյուր լավ ընդունեցավ, որևէ չափով կարևորություն տվավ այդ անձին, իրեն խնդիրն է իրականության, բայց հարցը Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը, հարցը մեր մասին է խոսքը, մեր այսօրվան համակարգի մասին է խոսքը։ Եվ այդպես որոշեցին, որ այդ նույն անձը գնա Բոլիս եւ շփվե, կիսե այդ գաղափարը մեր Բոլիսի համայնքի հետ, որտեղ Արևմտյան Հայաստանի հարցը չի պետք է լինի, որովհետև անմիջապես Ադրբեջանը գործակորձ է, իրեն արդպես արեստական Արմենիան Ադրբեջանը ստեղծելու։ Դա կրկիր պատկերացնեք, չէիք պատկերացնում, ես գիտեմ հայրենիքներ, որ այսօր այդ աստիճանով նորեն ալ կխոսվի եւ նորեն ալ ռեալ պոլիտիկի մեջն է Արմենիան Հայաստանը։ Բայց դուք չեք կրնար այդ իրականություն թաքցնել։ Մի թաքցնեք, հաշվի առնեք, որ այո, այդ հարցը կա եւ այդ հարցը այսօր ռեալ պոլիտիկի օրակարգի մեջն է, որովհետեւ հիմա ուզած, չուզած, ընդունում եք, կընդունեք կամ չեք ընդունում, Արևմտյան Հայաստանի հայության իրավունքները ճանաչված են միջազգայինորեն, մանավանդ երկու տեսակով ճանաչված են։ Առաջին տեսակով ճանաչված են որպես բնիկ ազգ։ Մենք բնիկ ազգ, հիմա գրնակ հրաժարվել ձեր մշակույթից, գրնակ հրաժարվել ձեր պատմությունից, գրնակ հրաժարվել ձեր ինքնությունից, գրնակ ամեն ինչից հրաժարվել, նույնիսկ ձեր հեությունից գրնակ հրաժարվել, անշուշտ, բայց ինչ որ գա իրականությունն է, Արևմտյան Հայաստանը ճանաչված պետությունն է եւ Արևմտյան Հայաստանի հայությունը
իրենց որպես բնիկ ազգ, իրենց իրավունքները ճանաչված են։ Հիմա հարցը է, ինչպես մենք պիտի դանենք այդ հարցը եւ պաշտպանենք այդ հարցը։ Նույնիսկ ինչպես պիտի միասին իրականացնենք այդ ամեն ինչը։ Ըստակ ճանապարհային քարտեզ կա։ Այդ քարտեզը արդեն մենք 20 տարի է, որ մենք այդ ճանապարհային քարտեզով գկալենք։ Մենք ստեղծեցինք ազգային խորհուրդը ազատագրված տարածքում, Շուշիում։ Մենք վերակայնեցինք մեր կառավարությունը եւ մեր ազգային ժողովը։ Եվ մենք գրավիրենք մեր ազգը, մեր ազգի անդամները, որպեսզի մասնակցեն այդ ամբողջ process-ը։ Հերու չիմանան, հետ չիմանան, գողքը չիմանան, ուղղակի մասնակցեն, որովհետև շատ կարևոր ժամանակն է հիմա։ Հիմա պետք է մենք բոլորս միավորենք մեր իրավունքները պաշտպանելու համար, որովհետև կտեսնանք, որ ամեն ինչ կհարվի, որպեսզի այդ հարցը փակվի, որովհետև մինչև հիմա գուզեք չեք ուզել ուրիշ խնդիր է սա։ Մինչև հիմա Արմենիան Հայաստանի հարցը ուժի մեջն է։ Եվ անշուշտ չեմ թողնելու, որ փակվի։ Եվ պիտի շարունակեմ ազատագրական պայքարը պիտի շարունակեմ, որպեսզի Արմենիան Հայաստանի հարցը միշտ ողջ լա։ Ադորամա ամեն ինչ փորձեցին անել մեզի խանգարելու։ Ես անցել եմ 3 հատ եղաշրջում մեր համագարկի մեջ։ Ինձ նույնիսկ մահվան դատապարտեցին տարբեր կուսակցական ուժերը։ Բայց բամը չեմ փոխելու, պետք է հասկանաք։ Այս պայքարը պիտի դանենք։ Եվ պիտի դանենք, մեր ամբողջ համագարկը պիտի դանենք։ Եվ մենք պիտի շարունակենք մեր իրավունքները պաշտպանելու։ Հիմա Ադրբեջանի թիմած, Թուրքիո թիմած, կամ այսօր այս Երևանյան ռեժիմի թիմած, մենք խնդիր չենք ունենա, մենք կշարունակենք, հարցը այստեղ չէ։ Մենք մենակ թիմում ենք ձեզի, որ եթե քիչը հայի կյանքը մնաց, ձեր մեջ այդ գոչը, այդ ցայնը գա, եթե այդ ցայնը գա, միանանք, առաջ գնանք միասին։ Մենք պետք է ապրենք որպես հայ, եւ մենք պետք է մեր հայությունը զարգանա, ուժեղանա, իր պետականությունը պաշտպանի։ Մենք մեր հպարտությունը պետք է ներկայացնենք։ Մենք պետք է ցույց տանք, որ հայը այսօր գոյություն ունի եւ աշխարհը պետք է հաշվի առնի այդ գոյությունը, այդ հեությունը։ Գրնամ հասկանամ, որ դժվար է հասկանալ, որ հայ-արմենյան Հայաստանը ճանաչված պետություն է, Արմենիան Հայաստանի հայությունը բնիկ է, ինչպես Արցախը որպես բնիկ ժողովուրդ մաս կկազմի մեր ազգի բնիկության։ Եվ Արցախի հայությունը իրավունքներ ունի Արցախի ներքո, եւ մենք այդ իրավունքները բախտավոր ենք պաշտպանելու եւ կպաշտպանենք մինչեւ դադարաներում։ Ինչ որ մենք գնենք, գիտենք, որ հայության մեջ չեն անելու։ Գիտենք, որ հայությունը ասարակությունը ուրիշ բաներով կսպառվի։ Եվ վիճակը դժվար է հասկանալ։ Գիտեն, որ բզդիկը այդպես թիրքերը ունին եւ այդ թիրքերը կուզեն պաշտպանել իրենց համայնքներուն մեջ, որբեսի կարողանան որևէ ցեվով ցույց տան, որ անոնք մի բանով կսպառվեն։ Բայց այսօր վիճակը շատ ավելի լուրջ է։ Հիմա եթե այդ լուծությունը գիտակցեն, անպայման պիտի միանան մեզի
որովհետեւ ցույց տան, որ Արմենիան Հայաստանի հայությունը ոտքի է, ուժեղ է, եւ ովևէ մեկը չի կրնա գնալ, չգիտեմ, այսօր Թուրքիա, Անկարա գներեք, կամ չգիտեմ, մագում, ասել, գոչել կամ հայտարարել չի կա այդպես բան, Արմենիան Հայաստանի հայություն չկա, Արմենիան Հայաստանը չկա, մանավանդ որ գա այսօրվան ընդունված Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի մեջ։ Ադիմաստով նորեն գուզեմ որ ճիշտ պատկերացնենք վիճակը, մենք գապ չունի ովևէ մեկը ժամանակավորապես նստած միաթորի վրա, գերտա Անկարա կամ գերտա Բաքու, վաղը միսօր Բաքուն ալ պիտի գնա, չէ՞, ազալ պետք է հաշվի առնենք։ Արցախի հարցը փակել է, բայց չի նշանակի, որ ինքը Բաքու չի պիտի գնա, Բաքու ալ պիտի գնա։ Նույնիսկ ովևէ փաստաթուղթ ստորագրելու համար պատրաստ են Բաքու գնալու։ Բայց չի նշանակի, որ մենք չի պիտի շարունակենք ուժեղանալու մեր իրավունքները, իրականացնելու մեր իրավունքները եւ նորեն կհայտարարեմ ամբողջ հայության, մի սխալվեք, սխալվեցիք, կպատահի ամբողջ սխալները դուք ալ գիտեք, չէ, որ մենք կյանքի կինով ենք վճարում, գիտեք, չէ, կամ չտեսաք, բայց այդպես է իրականության, ամեն մեկ սխալը կյանքի կինով, հիմա կյանքի կինը ախտանակով կվերջանա կամ բարդությունով կվերջանա, դա շատ մեծ տարբերություն կա այստեղ, շատ մեծ տարբերություն կա։ Հաշվի առնեք, կխնդրեմ, գեցե Արմենիան Հայաստանը։